చేస్తే బాపరే కదా, మొర్రా చోలే ఘాయలున్నాయి. Wenn wir noch die Wolle hatschke, die Menschen alle, ne, das ist doch nicht so was heiß gemein, kada. Man, der liegt mir ein Kontrast an mir. Das ist doch nicht die Kakatarbum. Den mit dem du mit einem Reich machst, sein Genelle. Wer das ist ein Mavelin? Ich bei Karim, ich jesu, tag ist ein Karun, tag ist ein Laster. Pavli, Karim, ich bin Barkos, sein Genelle. Pavlik, mi-a întrebat mai nergat și el în ce ai avele sora rămâne. Nici nergat, nu mi-a nergat să mă te-a sunat. Viravur, Zohka? Viravur, un enc, menc. O să-i canăr, n-a spune, vor vira închelul. Ce gătem, hai, toa spune, zore lume. Cărachețin, poate a scan cărachiț? Peste? Sniper, fes merge. Eita sardin, poate a scan cărachiț? De poartă potilne, vain și potilne. Բայց եթե մի հատ էլ կրակ եմ, պատասխան կրակն այլ առնելու։ Պավլիկ, իսկ ինչ մտադրություններ ունեք, պահանջը մտադրություն։ Ինչի՞։ Պահանջ մտադրություն։ Պահանջը հետևյալն է. Ժիրայ Սեֆիլյանին, Վալոդիա Ավետիսյանին, Շանթին, Հայկեին, բոլորին պետք է պաս թողենք Գևորգին, որ անհիմն ձերբակալված են։ Այսօր ազգը տրանս կարոտն ունի, տրանս պահանջարկն ունի։ Իսկ ներսում սիտուացիան ո՞նց է ոստիկանների հետ։ Շատ կոնֆլիկտային է։ Շնթակարակ իրանք էլ են շատ ված զգում։ Նկատի ունեմ։ Համեցեք եթե տեսեք թե ինչքան ծիրալի են։ Ոստիկան իրանք է մեր հետ կանգնեն մեր գողը։ Իրանք համաձայն են։ Բարոյնակ ոստիկաններ, օրդորում ենք բոլորի։ Վայ դրեք դենկերը, միացեք ժողովրդին։ Վայ դրեք դենկերը, ոչ են կանոն։ Արգելի ոստիկաններ, մեր խնդիրը ձեր հետ չէ։ Մեր խնդիրը այս համցավոր իշխանությունների հետ է։ Կոչ են կանում զենքերը վայրդներ, բավական է պաշտպանեք այս հանցագործ իշխանություններին, լսեք հորդորը, պարոնայք ոստիկաններ, արթնացեք, ուշքի եկեք, մեր հանցավոր իշխանությունները ձեր ձեռքերով են կերեքում ժողովրդին, այսինքն սեփական եղբայրների միջոցով, արթնացեք և վայրդերեք զենքերը, լսեք հորդորը ժողովրդի զավակների։ Միրոպ է նկարելով գամ էլի, որ սիտուացքն պա։ Ժողովուրդ բարև ձեզ, դուք ստեի բնակիչներ եք, հա։ Ոնց եք ընդհանուր։ Լավ չի։ Համբերություն։ Ոնի բան արարի սեպրոցի քրիշներ։ Այո, նա քրը դեպրոցի քրիշներ։ Նրանք գիտեն։ Պան Օսիպյան, որ շտապօգնություն են ուզում թողանցնել, էլի նկարում են։ Այնտեղ շատ վատ ոստիկան կա, թույլ չեն տալիս հոսպիտալիզացնել։ Մեզ բոլորիս պատանդ են տալում։ Այդում ինձ է, խնդրում եմ ասեք, թող գոնե տան։ Պավլիկ ջան, դե ախր վիրավորներին վիրավոր չի։ Այնտեղ ոստիկան կա, բժիշկը հայտարարում, ասում է հոսպիտալիզացման ենթակա է։ Խնդրում եմ թույլ տվեք տան, էլի։ Բայց հրազենային։ Չէ, վնասված չի։ Չեշում ինչ որ վատ ազգում իրան։ Բացառված։ Բարլուս։ Ոչ շում 220-ը, ասում եք ման արտայինը։ Դե լավ, եթե թողան սրսկեն։ Բարի, բարոն, նկարում եմ տվեք։ Ուզում եք բաց եք թողում այդ մեկը, բաց եք թողում 1000 քեզի մարդկանց անուններ ասին, բաց եք թողում, գնում եք, ո՞վ է բան ասում, բաց եք դուրս, կոնտրոլը դուրս, ընդրեմ լսեք էլի մարդը, այսքան ոստիկան կա, այդ մեկն է սենստա, այս բաց եք թողում մարդկանց, այդքան քաղբան տարկյալ կա, ինքը գնում է, ես եթե ազատ չարցակեն կգնդակահարենք են գեներալին ու գնդապետին։ Պավլի, ազատություն Ժիրայ Սեֆիլյանին։ Պավլի, ազատ են Արցախում։ Ժիրայ Սեֆիլյան, հատ կարանք մտնենք։ Արի մի հատ դարձուս դու։ Ժամանակ
ոստիկանների նկար եք մնաց։ Քանի հոգի են։ Մի քանի հոգի ստեղ են։ Հա։ Երոպե նայ ինչ հաճախ արա։ Դուք ստեղ եք եղե՞ք։ Տես։ Բարի։ Այո։ Գնդի հայաստան։ Բարի։ Նկարում եմ, էլի։ Մենք տողում կարող են հոսպիտալիզացնել, բայց չեն թողում։ Ում, ով է։ Բան երազան, դուք ստեղ եք եղե՞ք, թե հետո եք եղե՞ք։ Ես գնամ, որ իմացան բաներ ունենք, իրավորված զոհերի բանը։ Եկանք ու պես բաներ դերակատարենք եւ դիրություն անենք։ Զոհ կա։ Ասում են դերակ չենք։ Դե այնտեղ մի մաս ասում են, կամ մի մաս ասում են։ Մեզ մոտից։ Իսկ էլի ոստիկաններ կան ներսում։ Երթապամասում ունեք երկու հոգեր եղս, հա։ Անդհանուր արման քանի հոգի։ Սպայի դրության մեզ հետ միասին պարոն Երազանի 8 հոգի։ 8 թեին։ 8-ինյորդ թեին ոստիկաններ որ։ Լավ, տողային գոնթում է։ Հիմա ինք իրան 200 վատ քաղբան տարկյալներ ունեն։ 200-ից ավելի։ Բաց եք շողում, ինքը գնում է։ Հանոս Սիբան, դուք սիտուացիայի լուծում ո՞նց եք պատկերացնում։ Կամ բան Երազան դուք։ Դուք ո՞նց եք պատկերացնում, որ ասդի մարմնի ներկայացնում։ Ո՞նց եք պատկերացնում, այս կարգի լուծում լինում է։ Պետքա դա լինի սանդրական ճանապարհը բոլոր լուծումը։ Ես դա սանդրական ճանապարհով մինչև հիմա Հայաստանում բոլորը սանդրական ճանապարհ, բայց ոչ թե մարգարտազնը, բոլորը դուք եք հա կերտ ազնավորություն է, թույլ տվեք թողնել ոստիկանին։ Այդ ոստիկանը հոսպիտալիզացնեն, հա, բայց հրազենային վնասված ոչ, ինքը սրտի խնդիր ունեցող ոստիկանն է, վատ ազգում, հիմա բժիշկներն են ցույց տալիս։ Հա, բժիշկներ առաջարկում են հոսպիտալիզացնել, դուք դեմ եք, դուք գիտեք։ Եթե տեսնեք ըստ իրավիճակի անպատասխան։ Բարոյան ջան, մենք բժիշկների հետ խոսեք էլ, եթե նախա ինչ-որ կրիզ վիճակա։ 220-240-ը չեն շումում, սառացնում են, չգիտեմ ինչ են սառացնում։ Չեն սրսկում, բա։ Ես սրսկել եմ, չեմ մագնեզիում, չգիտեմ, իրանք։ Հիմա շատ եք մտածում այդ ոստիկան։ Բայց չմտածեն, մտածում են, որ ասեմ չեմ մտածած, կա ձեր մասին էլ եք մտածում։ Դե բաց թողեք, ասում եք բաց թողեք գնա, ինչի՞ չեք բաց թողում, ճիշտ ասում պարոն Երազան։ Դե բա բաց թողեք։ Արդեն ես պայն ձեր մասին էլ եք մտածում։ Դու մտածի ժողովի կողքին ես պահին քո մասին մտածես, ինքն պայն մի մտածի։ Կարող ինձ վատ բան անեք։ Քեզի ես այդպես բան ասեցի։ Արդեն արել եք։ Ես չի սпасում։ Լավ, լավ, դու եք այնքան վատ բան եք արել, որ ձեր վատ բան արածները, որ խոսանք այսօր սաղորը հետ խոսանք։ Դնեք մեկ ոստիկանի մասով։ Ոստիկանության ղեկավարությունը կապում է։ Ոստիկանի անունը տալուց քաղաքական տարբերակալ է կան։ Ձեզ ասացին բաց թողեք Ժիրայր Սեֆիլյանին եւ մնացած քաղաքական տարբերակալ։ Ժիրայր Սեֆիլյանը ճիշտ տալուցն է, դիտեմ։ Եվ մնացած ասենք բոլոր բարուժան մի հատ նկարեմ էլ դրսում ինչա կատարվում ներսում ավելի շատ։ Հալո։ Լավ է։ Ոչինչ, եղբայր, ոնց պետք ունենք։ Որ ասեմ լավ եմ, կարողատաս։ Լավ, ծնդո, հա, հանը։ Բարոյ, թղեկ նկարում եմ։ Պավլիկին հարցրել եմ։ Գարաշ, գարաշ, ես Արեք, ի՞նչ կա հայկից, խաբար ես։ Ոչ մի նորություն։ Նա դերևի պետքա գնալ իրա ստենամ օինած նկատմամբ։ Բայց խմբերին ասած սախ, բան, ուշադիր։ Արեք, դուք ո՞նց եք պատկերացնում սիտուացիայի լուծումը։ Մենք սիտուացիա ոչ մի այլ երկ չի եղել, որ դիմել ենք այս քալին։ Չկա ուրիշ ոչ մի երկ։ Միակ էս է։ Տրեք, բայց ո՞նց է, լավ, ես հիմա կոնկրետ։ Այսօրվա պես հիշում եմ Նիկոլ քեզ։ Այսօրվա պես հիշում եմ քեզ Նիկոլ։ Ռուպերը ձեռդ, ավտոները քաշեք, ակերը ծակեք, պատրաստվեք ժողովուրդ ջան, այսօրվա պես հիշում եմ քեզ Նիկոլ։ Ես մի բան ասեմ, կներեք մի բան ասեմ։ Բայց հիմա սիտուացիան 2008-ին իշխանությունը զենքի ուժով բռնազավթվելա 2008 թվականին։ Հիմա ասենք ամբոստությունա այդ ամենը չի դեմ։ Այդ արժա տարե։ Ինչ են անում Վարուժան։ Ուշադրություն։ Ինքով պետք է նկար։ Որքո եղա։ Խնդիր չկա։ Գնա, գնա, զմբո, գնա տոնը։ Ինչ է։
Ճարտում են պատնեշը որ գերով է։ Արեք, հա՞։ Սիտուացիան լավ սիտուացիա ունենք, ո՞նց էս պատկերացնում ես սիտուացիայի լուծումը։ Վարուժան ջան, ո՞նց էս պատկերացնում։ Սիտուացիա պատկերացնում ենք հանգուցալուծումը դուք նկատում եք։ Պատկերացնում ենք ժողովրդի միջամտությամբ։ Ժողովրդն է լուծելու այս առաջացած իրավիճակը։ Ժողովուրդը պիտի իր խոսքը ասի, պիտի ժողովուրդը ապստամբության իրավունք ունի, երկիրը, երկրում ժողովրդի իշխանությունը տասնամյակներ շարունակ արդեն բռնազավթված է և ժողովուրդը պետք է իր խոսքը ասի, վերականգնի իր իշխանությունը, այսքան բան։ Ժողովուրդը պիտի լուծի այդ հարցը։ Այդ հրաձենային վիրավորումը։ Այո։ Մեկ էլ ժողովուրդի մեջ ժողովրդին հաշվում գալու սկան մեն սենկոմից։ Մենք ես անձամբ սենց ասեմ, իմ քայլը հենա, մենք արել ենք դուս ենք եկել քայլը, հիմա մեզ մենակ չթողեն, եթե մենակ մնացինք, մենք ինչքան կարանք, բարսի պարիսպները, եթե առանց կռիվ հանձնեցին, հիմա մենք չենք հանձնի, ինչքան կարանք կմնանք, կմիանան մեզ, կմիանան, չեն միանա, չեն միանա, հետագա այդ Հայաստանում իրանք կապրեն։ Իսկ որ է բանակցություն կա։ Հələ որ փորձում են խաղապետության բան բերենգերներին բդի թողնել։ Պաշտոնական բանակցություն կա։ Թաթուլի իստեղ եկեք դուք Թաթուլի ծեսին վիրավորից ինչ ա արել։ Երկու ոստիկանա վիրավորված, որից վիրավորվել էր, ասենք։ Որտեղ հիվանդանա։ Ազգանունն է։ Տարեցին Թաթուլի ազգանունը, լավ կասենք։ Ասենք որ այսա Թաթուլ Սպարտակի Թամրազյանն է։ Ինքը իր առողջականը, եթե կարաք մեզ է քարյակ բայց բանակցություն կա պաշտոնական, խոսում եք։ Բանակցությունը մենք մեր պահանջները ներկայացրել ենք, որ Սեֆիլյանը գա այստեղ, պրոցեսը այդ ժամանակ շարունակվի, մենք Սեֆիլյանն ենք լսում։ Այդ է բանակցությունը։ Բայց իրենք անընդհատ սկսում են Սեֆիլյանի հետ կապ եղել է, այսինքն ոչ, չի եղել։ Իրենք անընդհատ ասում են մենք քննարկում ենք, մենք քննարկում ենք, բայց մենք հասկանում ենք, որ իրենք ուժեր են կուտակում։ Մենք որպես բարեկամքի դրսևորում մի հոգու ազատ ենք արձակել իրենց խնդրանքով, այսինքն բոլոր այդ վիրավորին նկարել, հարյա վիրավորին նկարել, բոլոր մենք բոլոր առումներով առաջին քայլը ընդհանրապես կատարել ենք, ուզում ենք փոցը ներդրել ցանկելի փոցը, հա իհարկե, այո, դեմ չեն մի րոպե, այո, բան ուզում ես քնել հրազենային, հա վիրավորը դրանակները Սպելա մեկին մեկին տվել ստեղ, հա՞։ Չէ։ Մեն ասացինք, որ Թաթուլին հրազենային վնասված փաշն է։ Ո՞վ է։ Որից հրազենային վնասված։ Ո՞վ է։ Այո։ Մարիո փանկա։ Պետք է իշխանությունը հանձնվի ժողովրդի ուստացման կառավարությանը։ Դե փակցան սկսել աջակցանը։ Սառածնող սպրեյը վերեցի։ Հա, ներսն է։ Հա։ Իմ համարով զանգեք։ Լավ, լավ, խնդրի չկա։ Ինչքան ժամանակ է։ Ասում եմ, հետ խոսակցություն կզանգեմ։ Համրազյան, Համրազյան։ Ասում եմ,